կրթված, ավելի գիրտ, որոնց հետ կարելի է խոսել այս թեմաներով, և նրանք ընդունում են, որ այսպիսի բան եղել է։ Հարցը ուրիշն է, թե մենք ինչ ենք իրանցից ուզում։ Դա է, հայերը երբևիցե չեն ասել ինչ են ուզում Թուրքիայից։ Եթե այդ հարցը լուծվի, եթե խաղաղ ձևով, գիրտ ձևով, առանց վիրավորանքների, առանց ատելության, հանգիստ ձևով այս հարցը քննարկվի, կարելի է ինչ-որ լուծումների գալ։ Բայց ցավոք սրտի, մենք նախ չենք ասում, մենք ինչ ենք ուզում, և որոշ էքստրեմալ պահանջներ ենք ներկայացնում։ Երկրորդն էլ Թուրքիայի պաշտոնական դիրքային է, որ ոչ ցեղասպանություն չի եղել, դուք մեղավոր եք, մենք ճիշտ ենք արել, դուք ռուսներին օգնում եք, որը սուտ է, որովհետև մինչև առաջին համաշխարհային պատերազմ մի քանի անգամ եղել են հայերի ջարդեր։ Տեսեք, պարոն Խաչիկյան, իհարկե թուրքերի հետ, այն թուրքերի հետ, որոնք իրականության հետ աղերսվել են և այսպես չեն ուրանում իրականություն, իհարկե իրաց է պետք է խոսել։ Պետք է, եւ իհարկե պետք է հարևանների հետ ինչ որ հաշտության ճանապարհ գտնել, բայց անհնար է հաշտություն գտնել, սա իհարկե ձեզ համար չեմ ասում, պարզ է, որ սա ասում քաղաքացական պայմանագրերում, որպեսզի հասկանան, թե ինչ են իրենք առաջ բերում։ Անհնար է հաշտություն կնքել մեկի հետ, որը քո նկատմամբ կատարած հանցագործություն չի ճանաչում, որը կրկնում է դա, այո, որը նոր կրկնեց։ Եթե թուրքերը, ինչպես գերմանացիները, հրեաների դեպքում, ընդունեին իրենց կատարած հանցագործությունները, փոխհատուցումներ տային, և վերջերս մի Գերմանիայից եկած լրագրողի հետ քննարկում էինք անում, թե ինչպես կարելի է գերմանական այն լրատվամիջոցում, որտեղ ինքը ներկայացված, այն հիմնադրամում խոսել Արցախի մասին, և ինքը ասում էր, դե որ գերմանացին հետաքրքիր չի Արցախ, ինչ որ Հայաստան, բան, ասում էր, պետք է մենք ձև գտնենք, դա կապենք թուրքական նացիոնալիզմի հետ, որ իրենց ավելի շատ է հետաքրքրում, այնտեղ 2.5 միլիոն թուրքեր կան Գերմանիայում կամ Թուրքիայից գնացածներ, և այս թուրքական նացիոնալիզմի հետ փոխկապակցված ներկայացնենք Արցախի, հարցով դա են քննարկում, և քննարկման մասնակից ներկաներից մեկը ասաց, դե կարող եք անգամ տանել հրեաների ու հայերի նկատմամբ իրականացված, ասաց, չ ասաց, հրեաների ցեղասպանության հետ անհնար է համեմատել որևէ ցեղասպանություն գերմանացիների մոտ, որտեվ իրենք ասում են, մի համեմատեք, այն ինչ որ մենք արել ենք հրեաների նկատմամբ, խնդրում, դա ոչ մի ցեղասպանություն, մի համեմատեք, դա ծանր հանցագործություն է, մենք զղջում ենք, և այսպես, այսպես, այսինքն սա լրիվ ուրիշ խոսակցություն է, երբ որ պետությունը կամ ժողովուրդը, որ իրականացրել է ցեղասպան, ընդունում է ցեղասպանություն կատարելու հանգամանքը, ընդունում է այն, որ 100 հազարավոր մարդկանց հայրենազրկել է, միլիոնավորների սպանել է, և ստեղծել է էգզիստենցիալ վտանգ, թափես ժողովուրդ կարող գոյություն չունենալ, եթե որոշ իրադարձություններ տեղի չունենան, այս պարագայում կարելի է ասել, այո, գնանք թուրքերի հետ խոսելու, բայց նրանք ասում են, չէ, մենք ձեզ սպանել ենք, էլի ենք սպանելու, ինչպես 44-ը այժմ, բայց դուք պետք է գաք մեր թրի տակով անցնեք։ Ես վերջերս խոսում եմ նաև մի Թուրքիայի քաղաքագետի հետ, ով ասում էր, գիտեք, խաղաղությունը լավ բան է, և ինքն էլ Թուրքիայի քաղաքացի է ազգությամբ, քուրդ, ասում էր, խաղաղությունը լավ բան է, բայց ինքը Թուրքիայի քաղաքացին, ասում էր, ես չեմ նկատում, որ Էրդողանի կառավարությունը ուզում է հավասարազոր, իրավահավասար խաղաղություն, հաշտություն հաստատել հայերին։ Իհարկե ոչ, իսկ դուք վերևից են նայում, որ հայերը մեր ձեռքի կամ հայաստանցիները մեր ձեռքի տակ պիտի լինեն։ Այդտեղ խաղաղություն կլինի, դա արդեն խաղաղություն չի, բա։ Որտեղ մեզ չեն հարգում, որտեղ մեզ չեն հարգում, և ճիշտ են անում։ Իսկ դուք կհարգեիք մի հասարակություն, որտեղ այսպիսի ռեժիմ դեռ գործում է։ Իհարկե ոչ, որտեղ մենք թույլ ենք, որտեղ մենք ստորացված ենք, մեզ ստորացրեցին, կոտրեցին։ Մենք այս հնարավորությունը ունենք 90-ական թվականներին, երբ կար հաշտեցման կոմիտե, հիշում եք, թուրք-հայկական հաշտեցման կոմիսիայի ստեղծվել։ Չեմ հիշում, բայց ՏԱՐԿ, կար այդպիսի բան, և իհարկե ամեն ինչ տապալեցին, որտեղ մենք խոսալու ձև չգիտենք, նորմալ այս հարցին վերաբերում չեն կարող, իրենց բացատրել, մենք իրանցից ինչ ենք ուզում, եթե մենք էլի ասենք առաջ ենք տալիս ինչ-որ տարածքային պահանջներ, իհարկե նրանք չեն ընդունի դա, բայց պետք չէ այդ ճանապարհով գնալ, բայց մենք չենք կարողանում հավասարակշիռ խելացի ձևով նրանց հետ խոսել, նրանք այնտեղ մարդիկ կան, ովքեր պատրաստ են ռացիոնալ ձևով խոսել դրա մասին, ես իրենց ճանաչում։ Դե ցավոք սրտի կառավարությունը չի, բայց հիշում եք, Էրդողանը ժամանակին ասել էր, մենք ցավակցում ենք մեր հայ եղբայրներին, հիշում եք, այդպեսի բան ասել է մի քանի տարի առաջ։ Նա չի ընդունել Էրդողանի մի քանի տարի առաջվա տեքստը, շատ ավելի մոտ է իրականություն, քան
Nicol Pașinani, șapatorul, căpe de procum, un ețat de lui. Este ce-mi caro anum da nael, este ce-mi caro anum da maciumem, este ce-mi caro anum da nael. Ai, îmi nervezi ce dim anum sran. Ai zic, iete mengri neing, uže, garjana pativ, petuțiun, caro anang, jamanakin, lav, harabericine, un alme, harabaneri, het, e ai harcovel gal, incior baneri. Hamazai nu cean, vorte sa taratski harc ce, sa in harce te va aduc nu in bane caro, e cărcane. E imgelut are țic. Duc adrebijan sneri nu cnețic. Cine ați pet ca asel? Iarcă inșat că când a dat în Sramar, băi, hame matelov, neran, te ince, Israel e viața în Langnere, asum, anum gazaium, ais vaire nu tune vor merge ca ca kirt în chernere are mult kits. Israel zice că anume înainte, ieresun, ieric hazar ca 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 în marte spane, mec milion marți sova mahelinu, hairu carasun iot, machi așhator în spanel, vor în porțume înainte să nu tanel. Arab neni hamar. Tasne ieric hazar, ieric hai matel, e democrația e masin hosatoh. Մեր արևմտյան ընկերները 100% սատարում են սրան եւ իրենց փողով եւ զենքով շարունակում են մորթել պաղեստինցիներին միջազգային ճանաչված տարածքներություն միջազգային տարածքը դա 13000 երեխաների սպանություն չէ ինչու դա այդ երեխաները դեմոկրատական ճանապարհի վրա կանգնեցնելու միջոց է դեմոկրատական ճանապարհի վրա հա բայց դեմոկրատիա ինք ծփնում տարածաշրջանը հա ես Սերի Ռոնյանը ընդունում եմ հիմա նայեք